Պարոն Սողոմոնյան, օրվա խորհրդի հետ կապված խոսենք եւ նաեւ քիչ առաջ այստեղ էին Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները, Անվտանգության խորհրդի քարտուղարն ասում էր, որ իր համար այսօր միատոն է եւ եռատոն չէ։ Ասեմ, որ ժամանակավոր է։ Իրենք են ժամանակավոր, հայ ժողովրդի մեծագույն սխրանքը, թե մեծ հայրենական պատերազմում, թե արցախյան պատերազմներում, բոլոր պատերազմներում երբեք մոռանալ չի լինելու, եւ երբ որ իրենք վռնդվեն իշխանությունից եւ մենք լինենք իշխանություն, մենք Թաթուլ Կրպեյանի, Մոնթե Մելքոնյանի, Կարո Քահքեջյանի, Ռոբերտ Աբաջյանի, Մենուա Հովհաննիսյանի, մեր հայրենական առաջին պատերազմի տարիների հերոսների, Հունան Ավետիսյանի, բոլորի կերպարներով դաստիարակելու ենք մեր սերնդին։ Մենք այդպես միայն կարող ենք կերտել կենսունակ ամուր պետություն։